Մինչև հարցը ձևակերպելը երկու արձանագրում արագ կատարեմ։ Սահմանադրության 112 և կանոնակարգ օրենքի 120 հոդվածով պատգամավորի բանավոր հարցերին կառավարության անդամները պարտավոր են պատասխանել, չեն կարող այլ կերպ վարվել, այդ թվում նաև առաջարկել այլ բան առանց պատգամավորի համաձայնության։ Եվ սա խորհրդարանական վերահսկողության կարևոր գործիքն է։ Երկրորդ արձանագրումը առաջին հարցի շրջանակներում պարոն Փաշինյանը կատարեց հայտարարություններ, որոնք վկայում են այն մասին, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մի շարք հատվածներ, որոնք հաստատված են սեփականության իրավունքով, թե պետական և թե մասնավոր անձանց պատկանող հողատարածքներ, ինչպես նաև իրավաբանական անձանց պատկանող, ըստ էության հանձնվում են այլ պետությանը։ Սա ոչ այլ ինչ է, քան քրեական օրենսգրքի 299 հոդվածով, ինչպես նաև այլ նույն մասի այլ հոդվածներով նախատեսված առերևույթ հանցագործությունների մասին փաստեր։ Ասեմ, արձանագրեմ նաև, որ առաջկա դատական գործերի ընթացքում այս բոլոր փաստերը լինելու են, ներկայացվելու են։ Դա վերաբերում է թե պետական դավաճանությանը, թե տարածքների հանձնելուն և այլն։ Հիմա հարցը, քանի որ խաղողագործների մասով բավական մեծ աղմուկ կա, ուզում եմ, որպեսզի մեր կառավարությունը հստակ պատասխանի ի վերջո, ինչպես է ստացվում, որ ամեն անգամ խոսք է տրվում, որ այս մասով խնդիրները կլուծվեն, բայց հերթական անգամ, երբ գալիս է սեզոնը, խաղողագործները հայտնվում են նորից նույն կոտրած տաշտակի առաջ, սկսած գումարների, այսինքն ընդունման գների անհամաչափությունից, ավարտված մարդկանց ապրանքը ոչնչացնելու, այսպես, անթակույց մեխանիզմի գործադրման։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, մի արձանագրում եմ ես անեմ, կառավարության անդամները պարտավոր են և կպատասխանեն գրավոր պատգամավորի հարցին։ Շնորհակալություն, իսկ հարցին կպատասխանի փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Մինասյան, գնահատականների մասով չեմ կարող ասել, նպատակը փչացնել գյուղացու ապրանքը և այլ ինչ-որ կերպ ոչնչացնել գյուղացու ապրանքը, չգիտեմ որտեղից այդ գնահատականը, ես մի շաբաթ առաջ անձամբ այցելել եմ Պրոշյան գինու կոնյակի գործարան, ընդունման կետ, հանդիպել եմ բնակիչների հետ, այսինքն խաղ արտադրողների հետ, խաղագործների հետ, որևէ նման դեպք չի արձանագրվել, անձամբ խոսել եմ, խնդրել եմ բարձրաձայնել բոլոր հարցերը, պատկան մարմիններին եմ հանձնարարել, ինձ ինֆորմացիա տալ տարածվող խնդիրների մասին։ Միակ պրոբլեմը, որ առաջանում է, դուք ճիշտ նշեցիք, խաղողի գնի շուրջը, այդ կապակցությամբ այսօր խորհրդակցություն եմ ունեցել մթերող ընկերությունների, մի շարք ընկերությունների, հիմնականում մեծ ընկերությունների մասին է խոսքը, ներկայացուցիչների հետ պայմանավորվածություն է ձեռք բերել, սահմանել կոնյակի, այսինքն տեխնիկական սորտի խաղողի ընդունման գինը 130 դրամ։ Սա մեր ընդհանուր հայտարի եկած գինն է, որի մասին մթերող գործարանները պարտավորվել են հայտարարություն կատարել։ Դրանից զատ երկու շաբաթ առաջ կառավարության որոշմամբ սուբսիդավորվող վարկային միջոցների շեմը սահմանվել է մինչև 4 միլիարդ դրամ։ Այսինքն ամեն ինչ արվել է, որպեսզի խաղող մթերող ընկերությունները, նաև ժամկետների մեջ է փոփոխություն կատարվել, դա վերաբերել է ոչ միայն խաղողին, այլև այլ մշակաբույսերին, խոսքը վերաբերում է պահածոյի համար նախատեսվող բանջարանաբոստանային կուլտուրաներին։ Այս է իրավիճակը, գիտեմ, որ այսօր էլ է եղել դեպք Արատի մարզում, երբ բնակիչները խաղողի գնի բարձրացման կամ իրական արժեքի իրենց բնորոշմամբ համապատասխան գին սահմանելու համար փողոց են փակել կարճ ժամանակով, հիմա նաև ազգային ժողովի ամբիոնից ուզում եմ հնչեցնել այն պայմանավորվածությունները, որ ձեռք են բերվել, նաև մամուլի հաղորդագրություն կլինի, որտեղ կնշվեն, թե որ ընկերությունների հետ է եղել այդ խոսակցությունը և պայմանավորվածությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, արձագանք պարոն Մինասյան։
Պարոն Պապիկյան, տեսեք, խնդիրը միայն մտերող կազմակերպությունները չեն։ Խնդիրը խաղողագործներն են նախև առաջ, որոնց հետ հանդիպումներ կազմակերպել է, այդ թվում նաև խաղողագործների միության և նաև այդ երկխոսության կամուրջը ստեղծելը, համակարգ ձևավորելը, որը թույլ կտա ոչ թե գա սեզոնի շրջանում նորից լարվածություններ առաջանա, այլ ի սկզբանե խաղողագործը իմանա, թե ինքը ինչ կարող է սпасել, սկսած բերքի ծավալից ելնելով մթերման կամ հանձնման գնից, ավարտված նրանով, որ ինքը ավելացված արժեքից պետք է ստանա առավելագույնը, այլ ոչ թե այն կազմակերպությունները, որոնք օգտվում են այդ բարիքից։ Լրություն դալի չէ, միայն դրանից չէ։ Եվ վերջինը, տեսեք, Պերնո Ռիկարից բացի, որը 155 դրամ է սահմանել և ըստ էության կանոնակարգել այս հարցը իրավական առումով, մյուսները որևէ մեկը չունի նման համակարգ, սա շատ լուրջ խնդիր է, և այո, այս համակարգով պետք է մենք գործարկենք, լուրջ բան պետք է գործարկենք։ Պարոն Սիմոնյան, բանավոր հարցը մնում, գրավորը չի առնչվում սրան։ Շնորհակալություն, շնորհակալ եմ, համակարծիք եմ ձեզ հետ, այո, անհրաժեշտ է սա կանոնակարգել, և նաև այսօր մթերողների հետ մեր պայմանավորվածության մյուս հատվածը վերաբերում էր նրան, որ մենք չենք հանդիպելու մյուս մթերման սեզոնին, այլ մթերումից հետո պայմանավորվել ենք ձևավորել աշխատանքային ֆորմատ, որի միջոցով կհասկանանք, թե ինչ խնդիրներ ունի մթերող արտահանողը, ինչ հարցեր ունեն խաղողագործները, և փորձել այդ շղթան ձևավորել։ Այո, Պերնո Ռիկարը ընդունում է հատուկ սորտի, հատուկ տեսակի խաղող, ունի պայմանագրեր ու դրանով կանոնակարգված է, նաև այլ ընկերություններ նույնպես ունեն պայմանագրեր, բայց գները տատանվում են, հաճախ նաև գյուղացիները պնդում են, որ օգտվում են առիթից, հիմա որպիսի այդ շահարկումները չլինեն, մենք պիտի տարվա ընթացքում գանք ընդհանուր հայտարարի հասկանալու համար, ինչպես ենք լուծում խնդիրը, որ ոչ նա չտուժի, պետությունը կանգնած կլինի թե մթերողի և թե արտադրողի կողքին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։